Kicks գոյամարտի 31-րդ սերիայից, այ մարդ էլի գոյամարտը, մի քսեն ընկել ես գոյամարտի հետվից, մեռեմ ձեր ջանին։ Նորից կրկնվիմ, հավանաբար ֆիլմը շատ ռեյտինգ ունի, իրան շատ կնայեն, դուր համար էլ ինտեղից ավելի շատ Kicks-էր կտեսնի, թե չէ Kicks-էր կան բոլոր ֆիլմերում, հավատացեք ինձի։ Չգիտեմ ինչ ինձի մեղավոր կզգամ, բայց ինչևիցե, Kicks-ը ուղարկել է Էմմա Խաչատրյանը իմ Instagram-ին, Սայաթ Ծոպլոգ է Instagram-ս, մտի բաժանորդագրվի, դու եք Kicks-ը ղրկել, նայեք։ Այստեղ Դավիթը ավտոն ետ կու տա, հեռախոսին զանգ կու կա ու ավտոն զարկեք է, բայց մեզի հետաքրքրեք է կոնկրետ իրա ձեռի հեռախոսի մոդելը, նայեք։ Ինչ որ կնոպկով, որպեսզի ես էս մոդելների մեջ ես էլ Kicks չենեմ, հավանաբար iPhone է, չգիտեմ, բայց բերեք չսենք iPhone։ Սև գույնի կնոպկով չոր հեռախոս է, բայց ինչքան քիչ եմ սիկ iPhone-ի հին մոդելներից է։ Մի խոսքով, ստեղ ավտոն զարկեք է։ Կանցնի քանի էպիզոդ, ում ավտոն որ զանգել է, զարկել է, ինքը կզանգի այդ մարդուն, տեղեկացնեք որ ավտոն զարկել է։ Ու այդ ժամանակ կտեսնենք որ իրա ձեռի հեռախոսը լրիվ ուրիշ հեռախոս է, տեսեք։ Արդեն սև հեռախոս չէ, ինչ որ բաց գույնի, էլի, բայց iPhone է այս անգամ հաստատ, բաց գույնի։ Ես շատ կուզեի իրան արդարացնել, ես էի որ հավանաբար ինքը ուրիշի հեռախոսով կրնա զանգածեղնի դի Kicks չէ, ու հետաքրքրության խատեր առաջ տվեցի, ու կդա մի էպիզոդը, որտեղ որ էլի նույն սերիայի մեջ ինքը հեռախոսով կխոսա, ու տեսա որ էլի այդ նույն բաց գույնի iPhone-ն է ձեռքը, խնդրեմ։ Այսինքն, այ էս հեռախոսը չէ։ Դու կտորեմ, ուշադիր եղեք, էլի, ուշադիր։ Սիրելիներս, դուք էլ ուշադիր եղեք, եթե Kicks-էր կնկատեք, ղրկեք Սայաթ Ծոպլոգ Instagram-ին, իսկ ես կուզեմ Վլադիկավկազի հայերին ըսեմ, մեռեմ ձեր ջանին։ Ապրիլի 1-ին կեղնիմ մենահամերգով Վլադիկավկազում, Մանե ռեստորանում, էս էլ համար տոմսերի համար։ Ըհը, խնդրեմ։